Չեմ հասկանում, որ ժամանակ ես շահում, որ չես գա Մարտուրի ուշանալը։ Դե մեզ տղա էլի։ Մամ, Արտուրին չեմ կարողանում գտնել։ Մենք արդեն պիտի գնանք, իսկ ինքը կապի դուրս չի գալիս։ Ուզում եմ գնալ իր տուն։ Պապ, դու ինքդ հազար անգամ ասել ես, որ քեզ համար տարօրինակ էր իմ ու Գոշի ամուսնությունը։ Ու դու ճիշտ էիր, որովհետև մեր ամուսնությունը սուտ էր, ընդամենը թղթի վրա էր։ Երեք նամակ Բելլայից, այսօր, Armenia TV-ի եթերում։